Շնորհակալություն իմ գործընկերները, այլ պրոֆեսիոնալ իրավաբանները շատ հստակ գնահատական տվեցին, ես ավելի շատ քաղաքական գնահատական կտամ։ Ռեպրեսիաների այս նոր ալիքի անոնսը տվեց Նիկոլ Փաշինյանը կառավարության երեկվա նիստում իր ամբարտավան ռեպլիկներով, հայտարարություններով, հիշում եք նրա անտակտ ռեպլիկը Գագիկ Ծառուկյանի հասցեին, հետո նա հանդգնեց 550,000 ընտրողների վիրավորել, երբ որ խոսում էր ընտրակաշառքի գարշահոտությունը ազգային ժողով բերելու մասին, ըստ էության այս ամենով դա եւ բոլոր նրանց ճանաչողները գիտեին, անուսավորում էր բռնությունների ու ռեպրեսիաների նոր փուլը։ Նիկոլ Փաշինյանը չի էլ հասկանում, որ թիրախավորելով ընդդիմության լիդերներին, դա թիրախավորում է Հայաստանի Հանրապետության 550,000 քաղաքացու, ըստ պաշտոնական տվյալների հենց այդքան ձայն են հավաքել ընդդիմադիր առանցքային կուսակցությունները։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ արդեն ինչ-որ հարցում նշաձող իջեցրել է Լեռնային Ղարաբաղի խնդրում, հիշում եք 2022 թվականի ապրիլին հայտարարեց նշաձող իջեցնելու մասին, հետևանքը տեսանք այդ նշաձողի իջեցման։ Հիմա նա երկրում բարոյականության նշաձողն է իջեցնում եւ անշուշտ դրա հետևանքը տեսնել ենք։ Այնինչ տեղի է ունենում, այլևս ընտրական գործընթացի հետ կապ չունի։ Դասական առումով Հայաստանում ձևավորվում է ավազակապետություն, որտեղ այդ համակարգի առաջին դեմքը իր քմահաճույքներով որոշում է, որ քաղաքացիները ընտրելու իրավունք ունեն, որոնք չէ, որ կուսակցությունը պիտի անցնի խորհրդարան, որը չէ։ Գիշերը ժամը 2-ին, երբ մեծ տեղամասերում դերևս շարունակվում էին քվեարկությունները եւ ինքը չէր կարող անգամ իր կուսակցության վստահված անձանցից տեղեկություններ ունենալ ընտրությունների ավարտական պատկերի մասին, նա արդեն իրեն հաղթող հռչակեց եւ մյուսներին պարտված զանազան որակումներով։ Ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանին հստակ մի ուղեր ծրել։ Այնինչ որ այսօր ժամը 13:00-ից սկսվելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի մոտ, ընդամենը սկիզբն է։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը դադար չտա իրավական բեսպրիդելին եւ այս կամայականություններին, կառավարական բոլոր շենքերը եւ Երևանի փողոցները հեղեղվելու են տասնյակ հազարավոր մարդկանցով։ Որևէ կերպ իշխանության բեսպրիդելը հաղթել չի կարող։ Այս ազդակը մենք իշխանությանը հղել ենք նաեւ ընտրություններից առաջ, ակնկալելով, որ իրենք քաղաքակիրթ կառուցողական մրցակցային միջավայրում կանցկացնեն ընտրությունները։ Ցավոք սրտի, այս օրդորը չհասկացվեց։ Եթե Նիկոլ Փաշինյանին թվում է Ենոքավանի Մուսոլինիի կարգավիճակով կարող է մեզ հպատակեցնել կամ Բարգավաճ Հայաստանի ընտրաթիմը կոտրել, չարաչար սխալվում առաջիկա օրերին նա կհամոզվի, նաև մեր քաղաքական հանրային գործողությունների շնորհիվ։ Շնորհակալ